Anzaret Shasharanus Vasum Noyan Dabanin, Yerestagel en Galar, Spai Pergutian Ashkarin. Aha, Ais Parerov, Merkechik Sharaganakir, Genegarakre, Hagopteren Megon Hishanaga, por Mekisirek Sem, Gazes Hayatusan de Grunis, Hagop Mitzvana Hayrabel. Hagopter Abraham Zamagen, Agob Zahagen, Susat Shatkan, Yeshat Tarpel, Nerov, Agob Yagob, Yago, Jacob, Jack Asseverun, Arachasaze, Hayrenimech, Ustahemor, Eskisnagash, Shalim, Hin, Ainesche, Henchard, Inchbes, Aizro, Heyov, Mekke, Yeov, Mekke, Yagob, Bamba, Mekke, Radalai. Pat lezvi popohudjan un tatskir haygagan ay Yaakov tatsaz Yaakov hayatutar nekse volma yura hanut gerbo Yaakov mitzvina hayrabet irakanutyan mec mitzvina asori asorestani gam asoriki mosht asorestani asoriki mec kmtel yev asoragan shiryek church vor gsen ay uremen yegehetsvo Garevor, ուրեմն սուրբերեն եւ եպիսկոպոսներեն մեգենեն եւ ինքը սրբագենցա անձնավորությունը եղած է եւ շարակագնակիր հաջախտիշի անոր անաբադի մեր ճկություն գադարած ընալու հանքամանքը եւ 330-ական թվականներու շուրջ եւ շաբուհ թակավար ուղա եւ գբաշարե մծվին քաղաքը այնտեղ ուրեմն Հագոբ մսպնայի ռաբետ կաղոթե և այդ աղոտներուն հերևանքով այդ կաղաքը չի կրավիր բաշիկներու ոմէ և չի գործանվիր, ժողովուրդը չարթե և գոտորածե կազատվիր։ Հագոբ մսպինը ինքը կաղաք մնէ, որ անգլերենով նիսիվի սպարն է, Surya, Surya Hishisain, Yev Ira Panba Turkyo, Arab Arabelian Gomeregina, this Samanagin, Mazik Kurim and Veraz Vade. Pat Samanagin, Hazor Karakmane, Yev Mishakutain de Sageden, Garevor Getroner and Meganer, Christoniagan had Kabes Kimasto. Tishvastapar Tarelu Tatsin, Zanazan հարցակումները ենթարկվելով եւ քաղաքը գործանած եւ այսօր բզի քյումը միայն մնացած է այնտեղ։ Հագոբ մծմնա հայրաբեր նաեւ քարոզով անձնավորություն մնե եւ իրենց ասորական ուրեմն իր գյանքի քորդունեության մեջ կգարթանք, թե ինչպես ինքը կացած է ճիշտ այդ ժամանակաշրջանին եւ մեր գրիգոր լուսավորիչը գլուսավորեր Հայաստան աշխարհը, Ինքնալ հարավայի Հայաստանի շասունի լեռներու մեջ կացեց և խարոշություններ լրացեց։ Սակայն նաև Սայոն Սավանդության Հագոբ մծմնա հայրաբեր քիչ ավելի մոտեցած է հայ ժողովրդի հոգին և ուրեմն մեր սուրբ լեռը, Արարատ լեռը ուզած է բարձրանալ, առաջին ձևով լեռնակնած ուզած է լալ, մաքրուցով այդ լեռը, որպեսի կարողանար երթալ և դեսներ այն մեծ պրմության նավագը կամ նավը, որ մարդությունը չներեն ազատած է։ Եվ բավական բարձրանա ըստ ավանդության, սակայն ճամփան և որ բնականաբար մեգորեն Արարատները չեք գնալ բարձրանալ, որ 5163 մետր է, ուրեմն Արարատյան ճաշը մոտավորապես 1000 մետրի վրա է, 4000-ն ավելի մետր ուրեմն մեկ է բարձրանալ։ Եվ գիտեք ինչքան դպարձրանակ, այնքան վեր ելնել ավելի դժվար գլա, որովհետև թթվածինի օքսիգենի մակաս գլա, և այդքան ավելի գսգսիկ հեվա է, որ դպարձրանակ։ Եվ այս բոլոր դժվարությունները հանց նրած է Հագոբ մծմնա հայրաբեր, Եվ բավական 3000-ը բարձրացած է, սակայն հոգնելով քիչ հանգստանալ ուզե, և երազի մեջ ասված նշե իրեն
hasta seine Lugar, Stangi, se asfalt lusetz, kofapaka, tu miche weit leran, kakat parsanalu, gari kuchunis, aha kezi, ay, masunken, tabanen, masun kezi, ayo, ye viejo gartuna y sabes que este oranger, masun maga, asunto kohuchun dalov, inke vargisne arrat leren. Sagan, այդ առատ լերանեն կապված այս ավանդությունը հոն չի չացիր, հայ ժողովրդի մեզ կդարածվի ամենոր հակով մծվունը հայրավիրի, կդարած այս ավելոր չարչարան կարկավես հայ աստին համար բադիվ և բարձան պերողիրողությունը և Despachtapar, Hazar Utarul Karasun, Tvagana Minchev, Aide, Aitwan Kengar, Hachkarel Koyutununei, Yevan Churnagar. Pat Metzi, Grashaz Medimadahi, Yevan Apoch Kuru de Gorzani, Yev Krete Kuru, Papa Chimanar, Boyle, Yevon Aradin, Ushaki, Naim Patkirin, Mesteri Masa, Patsvatsuga, Vilmaga. Ait Vihin Metzi de Gorzani, Ureman, այդ ամբոչ վանքը և մեծ մասավ կյուղոր և այդևս անգե հետո այդ պարձության վրա կյուղմ այդևս չի մնը։ Սակայն հագով մծվնը հայրամենի հիշատակը մենք կեղեց կորեն ուրեմ են գտոնախըն պենք ամեն դարի և կեղեցիք Եվ ուրեմն նա եվ ըստավանդության Հայաստանի մեջ հոնե, այստեղ բնականապար եղանակը դարպեր է, Հայաստանի մեջ հագով մծվնը հայրամետի որերուն էր, այսինքն այս թեկտեմբերի գեսերուն, որ առաջին ծույն ու լուխար ըստավանդության։ Եվ կյուղացիներուն համար։ Չարագանակիրը դագամին գիշարունագեր իսե արդ աղեջեմ ըսկեզ հայրըտ կտած և հովիր պարի։ Մաղթանոք հայցի արդեր վասըն եգրեցվով միշտ անշար բահել Հավիտյան։ Հետեապար ոչ միայն ինքը որպես սուրպակ Աբրած անսնավորությումը կինեք մենք սուրպերին, սուրպերուն բաղադանքներ և ահոտներ և խնդրանքներ ուդանք։ Եվ հագով մծվնը հայրամետնալ, այն հայրամետները մեգն է, սուրպերը մեգն է, որուն համար ահոտներ դպարսրացվին, դղաներուն այդ անունը ուդան նգադի արդելով հագով մծվնը հայրամենի հիշադակը։ Մենք միրի խնդրենք, որ դուք ուրեմն այս կեղեցիկ ավանդությունները շարունագեք, որպեսի և որ այս սուրպերուն դոները կան, և որ ուսեք, որ ով այս անունով անց խոյությունունի թողկա, անգարչունայինք, որ այս անցերեն մեկը հայժողովրդի մեջ չգա այլևս, որպեսի այդ հիշատակը և անոր օրհնությունը նաև շարնակվի ուրեմն այդ հագովներուն այս վարակային շնորիմ։ Հետա ապար հագով մծվնը հայրամետը ուրեմն մեզի համար նաև պարեխոս հայրամետն է, հայ ժողովուրդը սրբաթուզածը երեն այն աստիճան, որ մենք մեր հագովներուն մեջ անոր պարեխոսությունը կխնդրենք, որ մեզի հիվանդություններեն, թժվարություններեն, մեր նեղություններեն կարողանա պարեխոսել աստուծո։ Ըստ ավանդության նույնիսկ հագով մծվնը հայրամետ հայկական ավանդության մեջ ուրեմն ասկական գաբ ունեցած է նաև մեր Գրիգոր Լուսավորչին է։ Ասորական աղբյուրներու մեջ այս մասինյան և փամը չունին վկայելու համար, սակայն հագով մծվնը հայրամետ չորրորդ թառեն սկսյալ ուրեմն կհարկվի, կբաշխվի և անոր պարեխոսությունը կխնդրվի ամեն տեսակ հիվանդություններու և դժվարություններու բարակային։ Եկեղեցին սիրելիներ իր սուրբերով, իր նահատակներով,
Ibn Birbat Anserove Gorgut Koyadebe. Yege Gepsin Himke Munich Aspisi Supagiat Anseru Arunne Yepemen Ahotlerne Hacak Yevnayr Yeret Genki Intatske. Ais Nubatagove Gormen Gorgudonen Ais Martige Martkan Sishadagre. Guzen Intkizer Pianon Inch Kegepsik Kristonia Dibarnere Hadir. Եվ մենք անոնց աղոթելով, անոնց հիշատակը վար բահելով, ուզենք որ մեր ասկի մեջ ալ այսօր ալ նման շուրպեր, նման մարդիկ ապրին, քոյադևեն և ըլլան և ինչու չէ, եկեղեցին այսպիսի անցերով է որ գշարունակվի։ Եթե մենք միայն անցյալի շուրպերը պիտի հիշենք, այսօր մեր եկեղեցին նահատակներ, սուրպեր, մարդիրոսներ, վնգաներ, եթե պիտի չի կարողանա դալ, եկեղեցին նշանակե մահվան ճամփան կրնադե։ Միշտեն մենք կավադանք, որ քրիստոնեական, մանավատ մեր հայկական եկեղեցին, 2000 տարի է, որ հշոտ ամեն տեսակ անանցերների ճանապարհները անցածը, հարվածված է հաճախ, ամեն մեկ հարվածին նախել, սակայն նորեն հավատալով Քրիստոսի հարության հավիտենական ուժին, նորեն քրուխը վեր փարսացած է, նորեն քաչապար առնելով իր խաչը, սկսած է շարունակել իր աստվածամայր ճանապարհը։ Հետևաբար մենք այսօր ուխտելով, հարգելով, երկյուղած կերպով աղոթելով մեր Հակոբ Մծմնը հայրապետին և այս հարանադիր մասունքը, որ մեզի դրված է, ոչ թե իհարկե Հակոբ Մծմնը հայրապետին մասունքեն Մծմնե ասիկա, անիկա Էջմիանի թանգարանի մեջ գրնակ տեսնել, սակայն ասիկա այս թարուն ասկե քանի մը տարիներ առաջ իդալացի ուրեմն լեռնաքնած ու փաստացած արարտները և ասիկա այնտեղեն բերված մասունքն է և ասիկա նաև իհարկե զարի կամ փայլի գդորմն է որ փաստված է որ կոնե 6-7000 տարիներ առաջ եղած ուրեմն փայլի գդորմն է զարի մը ներկայացուցիչն է ինչ որ կխոսի որ այդ տարիներուն մոտավորապես երբոր ուրեմն չրհեղեղը եղած ուղար այս զարը և այս պայլի գդորը այնդեր քոնը եղած միլլար, եթե ոչ անբայման օրեն ինքը նոյան դաբանել մասում մըլլար։ Մեզի համար առատները սուրպ լերմն է, պրգության լերմն է, հույսի լերմն է, նույնիս այսօր իր կրաված վիճակի մեջ առատները գվնա հայ ժողովրդի հույսի, պրգության, ազատության, խավարի շղթաները փշրելու, և ինչու չէ նաև չրհեղեղեն այդ գրուխը դուրս հանելով և մարդության, փրկության ուրեմն լասնը լալով, առաջինը ինքն է, որ նոյին առավ իր կակաթին վրա և մարդության կոնե ներկա ուրեմն մշակույթը և ժառանգությունը վերջին 7-8000 տարիներուն անգե փխեցավ և անգե շարունակվեցավ։ Հետևաբար մենք գիտնանք մեր ունեցածին, մեր պատմական ունեցածին, և Արարատին, և Նոյան դաբանին, և նաև Հակոբ Մծմնը հայրապետին հիշատակները բարձր պահել մեր սիրտերուն և մեր հոգիներուն մեջ, որպեսզի մենք կարողանանք այդ քեղեցիկ ավանդություններով, հարուստ ավանդություններով առաջ ելնել արժանավայր կերպով դնելով հիշատակը մեր սուրբերուն և հայրապետներուն։ Թողսուր Հակոբ Մծմնը հայրապետի օրհնությունը մեր մեջ լա և առատ մեղան ազատադենչ ոգին բոլորիս մեջ ամեն։